Սիրելի Չարենցավանցիներ ջան, ողջունում եմ ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ երկար դարերի անդունդից հետո ձեռք բերված մեր անկախության, մեր հանրապետության օրվա կապակցությամբ։ Ով է բերել այս հանրապետությունը։ Մայիսյան օրերն էին, այսօրվանից 108 տարի առաջ, թուրքական զորքերը մտել էին Հայաստանի տարածք, 3 ուղղությամբ գալիս էին Ապարանով, գալիս էին Վանաձորով, այն ժամանակ Ղարաքիլիսա, գալիս էին Սարդարապատով, թվում էր թե վերջն է, ցեղասպանության վերջի արարը, Երևանն ու Էջմիածինը անկում են ապրելու, ու Օսմանյան զորքերը ավարտելու են հայերի բնաջնջումը, բայց տեղի ունեցավ մի տարօրինակ բան, բոլոր ուղղություններով հայերը ջարդեցին, բոլոր ուղղություններով հաղթանակ տարավ հայկական զենքը, Բաշ-Ապարանում ապարանցիները, Սարդարապատում արմավիրցիները և երևանցիները, իսկ Ղարաքիլիսայում լոռեցիները, ջարդելով թշնամուն, Սարդարապատ էր ասել անգամ Արցախի հեծելազորը, և այս օրը, այս ժամանակաշրջանը կոչվեց Մայիսյան հրաշք, որը պահեց Հայաստանը։ Այսօր մենք Սարդարապատ էինք գնացել հուշահամալիր, արմավիրցիները ասում էին, որ ամբողջ բոլոր տարիներին այնտեղ լիքը մարդ էր լինում։ Մի բան ասեմ, այս տարի մեզանից բացի գրեթե մարդ չկար։ Գրեթե մարդ չկար, գիտեք ովքեր էին։ Երբ դուրս էին գալի հուշահամալիրից, մեզ անկախություն բերած, հայ ժողովրդին փրկած, օրվա հուշահամալիրից։ Մի տարօրինակ զուգադիպությամբ այդտեղ հանդիպեցինք միայն աղոթող ամենայն հայոց կաթոլիկոսին։ Սարդարապատի օրը կարևոր օր էր մեզ համար, ու այս զուգադիպությունն էլ էր կարևոր, մենք վերականգնելու ենք մեր երկրի կարևոր օրերը, այն հաղթանակները, որ վերջում գոնե մեզ մնացել են, մյուս հաղթանակները իրենք նվիրել են արդեն թշնամուն, մեզ մնացել է այս հաղթանակները։ Հիմա ուզում եմ պատմել մեր ծրագրերից, մենք ունենք 2 ծրագիր, Հայաստանը այսօր գտնվում է վճռորոշ մի փուլում, 10 օրից տեղի են ունենալու ընտրություններ, որոնք որոշելու են Հայաստանի ապագան, ապագա 10, 20, 30 տարվա։ Հայաստանը ջրբաժանի առաջ է, գնալու է հիմիկվա ուղղությամբ, թե փոխելու է ուղղությունը և գնալու է վերակառուցման ուղղությամբ։ Այսօր հարևան երկրի ղեկավարը 2 ամիս առաջ հայտարարել է, որ ադրբեջանցիները խաղաղության պայմանագրից հետո պետք է վերադառնան Հայաստան։ Ցիտում եմ իրեն, մենք պետք է վերադառնանք ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով, և դրա պատասխանատվությունը լինելու է Ադրբեջանի պետության վրա։ Ադրբեջանի հոգևոր առաջնորդի տեղակալը հայտարարել է, ինչպես իրենց Փաշազադեի տեղակալը, որ Արևմտյան Ադրբեջանում այսօրվա Հայաստանի տարածքում, ցիտում եմ, կան 300-400 մզկիթներ քանդված, որը պետք է վերականգնվի և հանձնվի Փաշազադեի կառույցին։ 2 ամիս առաջ, 60 օր առաջ, իրենց ասած խաղաղության պայմանագրի նախաստորագրումից հետո, Հայաստանի, կասենք, հարևան երկիրը մի բան ասում է, գանք Հայաստան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը հայտարարել է, որ մենք պետք է սովորենք ապրել ադրբեջանցիների հետ։ Իմ էջում Facebook-ում կարաք իր խոսքը նայեք։ Մենք պետք է առևտուր անենք իրենց հետ և իրենցից ոմանք էլ կարող է վերադառնալ Հայաստան։
Եվս մեկ տարենակ հայտարարություն սոցիալ նախարարի Արսեն Թորոսյան անունով հայտարարել է, որ Հայաստանի ժողովուրդը պետք է սովորի ապրել մի երկրում, որը մոնոէթնիկ չէ, միատարր չէ, միայն հայեր չեն ապրում։ Ուրիշ ազգերին պետք է հրավիրենք մեր երկիր եւ քաղաքացիություն տանք։ Հայտարարել է ազգային ժողովի ամբիոնից։ Ժողովուրդ, 3 օր առաջ, 4 օր առաջ Նախիջևանում տեղի է ունեցել Արևմտյան Ադրբեջանի ֆորումը, ֆորումի մասին հայտարարությունը, մեծ ֆորումը կլինի 10 օրից։ Այս ամեն ինչը որ տեսնում ենք, մենակ կույրը կարա չնկատի, թե ինչ են մեր գլխին նախապատրաստում։ Այս իշխանությունը ինչ կար, տվել է արդեն Ադրբեջանին, տվել է Արցախի 5 շրջանը, տվել է Լաչինն ու Քարվաճառը, տվել է ամբողջ Արցախը, տվել է Սյունիքի ճանապարհը։ Խաղաղությունը այլընտրանք չունի, խաղաղություն լինելու է, բայց լինելու է երկու խաղաղություն, ժողովուրդ։ Մեկը ամուր, մեկը թույլ։ Ամուր խաղաղությունը նա է, որ այստեղ ապրելու են հայեր, լինելու է հայկական վերջին տարածքը, մեր հայկական բարձրավանդակի վերջին տարածքը, որտեղ հայեր են ապրում։ Բայց ուրիշ ազգի ամուր խաղաղության ժամանակ մենք մեր հակառակորդներին թույլ չենք տա վերաբնակվել այստեղ։ Թույլ խաղաղությունը, դա Փաշինյանի առաջարկած խաղաղությունը։ Ինչ է դա լինելու։ Սկզբից գալու է 100 ադրբեջանցի, հետո 300, հետո 500, գեղեցիկ կինոներ են սարքելու, իբր իրար հետ լավ ենք, որ միամիտ հայերին միամտեցնեն, բայց մենք մի բան հիշում ենք, ուր ադրբեջանցին մտել է, մենք հելել ենք այդտեղից, ուր ոտը դրել է, հայը գնացել է այդտեղից, լավ կյանքից չի գնացել։ Հիմա կասենք, մենք ստորագրելու ենք պայմանագիր եվրոպական աջակցությամբ, ժողովուրդ, որտեղ էր Ռամիլ Սաֆարովը կացնարեց հայ սպային, Գուրգենին Մարգարյան, Եվրոպայի կենտրոնում իրենց զորքերի ներկայությամբ մի հայ չեն կարողացել պաշտպանել։ Ստեղ Կովկասի խորքում մեզ ոնց են պաշտպանելու։ Դրա համար մեզ մի բան է պետք։ Առաջարկն է ընդունել օրենք, անունը դրվելու է Հակա Սաֆարովյան օրենք, որպեսզի իրենք էլ հիշեն։ Օրենքով արգելվելու է Ադրբեջանի քաղաքացիներին Հայաստանում գնել գույք, ընկերությունների միջոցով գնել հող, անգամ նվեր ստանալ որևէ բան Հայաստանում Հակա Սաֆարովյան օրենքով։ Մեր հայրենիքը մենք ոչ մեկի հետ էլ չենք կիսի։ Իրենք թող չհամոզեն, զավթել են մեր բոլոր տարածքները, աչքը դրել են մեր վերջի հողերի վրա։ Սա պետք է մենք վերջնականապես փակենք Սյունիքի դարպասները ներթափանցման առաջ։ Խաղաղություն ստորագրելու ենք, այո, ամուր խաղաղություն երաշխավորված, առանց ադրբեջանցիների գալու, առանց թուրքերի գալու։ Մի օրինակ ձեզ պատմեմ, որ հասկանաք վտանգը։ Այն տարածքում, որտեղ ես եմ մեծացել, Տաշիրի տարածաշրջանում, սահմանակիցա Վրաստանի հետ։ Մենք ունենք մի հատ գյուղ, Մեծավան անունով սահմանին, որտեղ 88 թվականին եղել է 3 դպրոց։ Կողքի սահմանակից Վրաստանի տարածքի ադրբեջանական գյուղում եղել է ընդամենը մի մանկապարտեզի չափ դպրոց ադրբեջանցիների։ Անցել է 30 տարի ժողովուրդ։ Գիտեք քանի դպրոց է մնացել հայկական Մեծավանում։ 1 3-ից։ Իսկ գիտեք ադրբեջանական այդ գյուղում քանի դպրոց են կառուցում։ Երկրորդն են կառուցում։ Շատանում են իրանք, Բաքվի հետ ուղիղ կապ ունեն։ Ամեն օր այնտեղից ավտոբուս է գնում Բաքու, ֆինանսավորվում է այնտեղի դպրոցները։ Նույնը անելու են Հայաստանում։ Պետք է կանգնեցնել էդի ժողովուրդ։ Մեր երկրի նախագահ հայտարարում է, որ եթե բացենք Սյունիքի դարպասները, շատ կշահենք։ Մեր երկրի այսօրվա նախագահին մեկը հարցրել է, իսկ ով է փակել
Սյունիքի դարպասները։ Գիշում եք ով է փակել։ Գարեգին Նժդե։ Հարյուրավոր կյանքերի մահերի գնով ամբողջ սովետական կարմիր բանակի հետ կռվելով, թուրքերի հետ կռվելով փակեց Սյունիքի դռները 100 տարի Սյունիքը Հայաստան պահեց։ Հայաստանում 21-րդ դարում, այս լենուբոր դարում մեր երկրի նախագահը ելել ասում է բացենք Սյունիքի դարպասները, որը փակել էր Գարեգին Նժդեը։ Հակասապարովյան օրենքը լինելու է, ուժեղ Հայաստանում մեծ փոփոխություն լինելու է, որպեսզի մենք մեր երկրում մեր երկիրը զարգացնենք։ Հիմա երկրորդ բանն եմ ուզում ասել, իսկ ինչպես ենք Հայաստանը զարգացնելու։ Հայաստանում շատերը թողում գնում են մեր երկրից նրա համար, որ գործ չկա։ Գործից չարենցավանցիները ամենալավն են հասկանում։ Աշխատավորի քաղաք է այս քաղաքը, այս քաղաքը ստեղծվել է աշխատանքի համար։ Ամեն Հայաստանի համայնքում ստեղծվելու են գործարաններ, վերամշակման գործարաններ, Հայաստանը հազարավոր տոննաների ապրանքներ ներմուծում, որը կարող ենք մենք արտադրել։ Մենք ստեղծելու ենք աշխատանք հայերի համար, որ հայերը Հայաստանը չլքեն, չգնան Հայաստանից։ Ուրեմն մեր ծրագիրը երկուսն է։ Չթողել ադրբեջանցիները գան ու այնպես անել, ստեղծել այնպիսի աշխատատեղեր, որ հայերը չգնան։ Սիրելի չարենցավանցիներ, ունենք 10 օր։ Մենք պետք է այս երկրի շրջանիվը փոխենք։ 10 օրվա մեջ խնդրում եմ խոսեք ձեր շրջապատի հետ։ Ինչ մտահոգություններ ունենք, մենք պատրաստ ենք պատասխանել։ Սա սովորական ընտրություն չի, փոխել է պետք։ Մեր երկրին պետք է փոխություն, այս ընթացքը կանգնեցնել, որ այստեղ լինեն աշխատատեղեր, չդատարկվեն գյուղերը, բազմաթիվ գյուղերում դպրոցներ են փակում, մեծ քաղաքներում դրել անձնագրայիններ են փակում, Չարենցավանում բռնել անձնագրայինը փակել են, Վարդենիսում բռնել անձնագրայինը փակել են, Վարդենիս սահման։ Իրենք անգամ հույս չունեն, որ զարգացնելու են Չարենցավանը, դրա համար են փակել, հույս չունեն, որ աճելու է բնակչությունը, դրա համար են փակել։ Պետք է ղեկավարություն, որ աշխատանք ստեղծի, աշխատանքը բերելու է մարդիկ, ովքեր ապրեն այստեղ, ընտանիքներն է բերելու են ինչ ուժեղ Հայաստան։ 10 օր խնդրում եմ, ով չի գնալու ընտրության, իմացեք, ձեր ձայնը գնում է Փաշինյանին, եթե դուք չեք գնում ընտրության։ Եթե չես մասնակցում, ձենդ գնում է Փաշինյանին, գնացեք ընտրության։ Մի ժամ է, արեք այդ փոփոխությունը, որ 5 տարի պրոբլեմներով չապրենք, ապրենք ուժեղ Հայաստանում։ Շնորհակալ եմ շատ ձեզանից ձեր ընդունելության համար։ Սիրելի Չարենցավանցիներ ջան, ձեր թույլտվությամբ մի հատ նկարվենք իրար հետ։